Ցայք հերոստան գերության եւ ռադիոհայի ուղիղ եթերում ազդարար լրատվականի գլխավոր թողարկումն է բարև ձեզ։ Նորություններին նախ համառոտ ծանոթացեք։ TV 35 ընտրատարածքում դեկտեմբերի 2-ին կայանալիք ընտրություններին կմասնակցի երկու թեկնածու՝ Հայաստանի Հանրապետական Կուսակցության կոմից առաջադրված Արման Սահակյանն ու ինքնաառաջադրված ՀՀՇ ներկայացուցիչ Հականթամ Մուրադ Գրիգորյանը։ Քարոզ Արշավը կմեկնարկի նոյեմբերի 4-ից։ Դատական նիստի ընթացքում Մամբաստանյան Նարինե Մովսիսյանը հայտարարել է, որ իրեն նախքան դատական առաջին նիստը քննիչ Օվսյանը ծեծի է ենթարկել եւ ստիպել ոչ հավաստի ցուցմունք տալ։ Հայաստանն ՆԱՏՕ անհատական գործընկերության գործողությունների ծրագրի շրջանակում նոյեմբերի 1-ից 8-ը Հայաստանում անցկացվելիք ՆԱՏՕ-ի շփաթ միջոցառման համատեքստում Գյումրիում դասախոսություններով հանդես են եկել Հայաստանում Միացյալ Նահանգների եւ Մեծ Բրիտանիայի դեսպանները, Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության եւ ՆԱՏՕ-ի ներկայացուցիչները։ Հայաստանում Միացյալ Նահանգների արտակարգ եւ լիազոր դեսպան Ջոն Հեֆերնը հանդիպում է ունեցել Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանի հետ։ Դեսպանը նորընտիր քաղաքապետին շնորհավորել է եւ քննարկել համագործակցության հնարավոր տարբերակները։ TV 35 ընտրատարածքում դեկտեմբերի 2-ին կայանալիք ընտրություններին կմասնակցի երկու թեկնածու՝ Հայաստանի Հանրապետական Կուսակցության կողմից առաջադրված Արման Սահակյանն ու ինքնաառաջադրված ՀՀՇ ներկայացուցիչ Հականթամ Մուրադ Գրիգորյանը։ Ըստ կենտրոնական ընտրական հանձնաժողովի կազմած ժամանակացույցի, Քարոզ Արշավը կմեկնարկի նոյեմբերի 4-ից։ Իսկ թե որ կուսակցությունը որ թեկնածուին կսատարի կամ արդյոք կլինեն նմանօրինակ հայտարարություններ առաջարկող տեսանյութում։ Եթե անցնող տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում Հանրապետական Կուսակցությունը նախապես հայտարարությամբ հանդես եկավ, որ Գյումրու քաղաքապետի թեկնածուներից սատարելու է Բարգավաճ Հայաստան Կուսակցության անդամ Սամվել Բալասանյանին, ապա TV 35 ընտրատարածքում մեծամասնական ընտրակարգով առաջիկայում կայանալիք ընտրություններին ԲՀԿ-ն դեռ հստակ կողմնորոշում չի ցուցաբերում։ Մենք հետևողի դերում ենք։ Մայիսին կայացած համապետական ընտրություններին միմյանց դեմ պայքարող ԲՀԿ անդամ Մարտուն Գրիգորյանն ու ՀՀԿ ներկայացուցիչ Արման Սահակյանը իրար հետ կիսելու ոչինչ չունեն, ասում է Մարտուն Գրիգորյանը։ Դա ընտրապայքար էր ու որևէ կապ չունի ներկայիս ընտրությունների ու Արման Սահակյանին սատարել չսատարելու հետ։ Ամեն ինչ կախված է կուսակցության ընդհանուր որոշումից։ Մենք սպասենք, եթե կուսակցությունը ինչ որ որոշում կկայացնի, թե ում թեկնածությունն է սատարելու, մենք այդտեղ արդեն կորոշենք։ Բնականաբար, եթե նման որոշում է կայացվելու լինի մեր շիրակցիների, մեր պատգամավորների, մեր խորհուրդների, նախակաների կարծիքը անպայման հաշվի առնվելու, Ժառանգություն կուսակցությունն այս հարցին չի էլ անդրադարձել։ Ուժերն առավելագույնս կենտրոնացրել են թիվ 1 ընտրատարածքում։ Մեր սեփական թեկնածուն ունենք Երևանում, գիտեք Ստոպասապարյանն է, թիվ 1 ընտրատարածքում։ Մենք մեր ամբողջ ուժերը ներգրավելու ենք այդ ընտրություններին։ Իհարկե նաև նախագահական ընտրություններին արդեն ընթարաց մասնակցությունը մեր ցուցաբերելու ենք եւ ավելի կազմակերպված գործնայության ենք պատրաստվում։ Ժառանգությունը TV 35-ում ընտրություններին կմասնակցի, բայց այլ ձևաչափով։ Տեղամասային ընտրական հանձնաժողովներում կուսակցությունը կունենա իր ներկայացուցիչները, իսկ առաջադրված թեկնածուներից որևէ մեկին կուսակցությունը հազիվ թե սատարի։ Այն որոշման մասին, որը սպասվում է, դուք տեղյակ կլինեք։ Մենք սատարելու ենք որևիցե թեկնածուի, թե ոչ։ Ավելի քան 1 ամիս առաջ հայ հեղափոխական դաշնակցությունը վստահեցնում էր, որ TV 35 ընտրատարածքում իրենք հանդես կգան սեփական թեկնածուով, սակայն այսօր արդեն կուսակցականները ընտրություններին կմասնակցեն նույն այն ձևաչափով, ինչ ժառանգությունը։ Ընտրատեղամասային հանձնաժողովներում ընդգրկված կուսակցության ներկայացուցիչները աչալրջորեն կհետևեն ընտրությունների ընթացքին, հնարավորինս ապահովելով արդար ու թափանցիկ ընտրություններ։ Հանձնաժողովի մեր տեղերով փորձելու ենք անել ամեն ինչ, որբիսի ընդրատեղամասերում ընդրակերձիկներ կամ որևէ ընդրախախտումներ տեղի չունենան։ Իսկ թե ինչու հույդան չարաչադրեց սեփական թեկնածու, կուսակցության ներկայացուցիչը նշեց, որ իրենք արդեն հոգնել են միևնույն ձեռագրով խաղերից եւ անիմաստ են գտնում այդ օրինակ ընտրապայքարներ ծավալելը։ Այս ամեն ինչը մենք համարում ենք հերթական բեմականացում, այսինքն նույն ռեժիսորի կադարմամբ, որը արդեն ընդրովի պաշտոնները մեր Հայաստանում դարել է ավանդույթ կամ սովորություն, ինչպես կարելի ասել, ճիշտ տարբերակը չեմ գտնում, որի դեպքում ընդրովի պաշտոնները եւ թե մեծամասնական պատգամավորի եւ թե քաղաքապետ ընդհուպ արդեն դարել են նշանակովի այսօր մեր իշխանությունների կողմից։ Իսկ ինչ է անելու ՕԵԿ-ը։ Ըստ կուսակցության մարզային կառույցի ղեկավար Հովանես Մարկարյանի, դեռ պաշտոնական հայտարարություն չի եղել, բայց որպես կոալիցիոն գործընկեր ՕԵԿ-ը TV 35 ընդրատարածքի մեծամասնական ընտրակարգով ընտրություններում կպաշտպանի Արման Սահակյանի թեկնածությունը։ Ալա Բաղդասարյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։
Նախագահական ընտրություններում Նիկոլ Փաշինյանի առաջադրվելու հարց հայ ազգային կոնգրեսում չի քննարկվել։ Փաշինյանն ինքը ՀԱԿ-ի թեկնածուն համարում է Լևոն Տեր-Պետրոսյանին։ Այս մասին Armenpress-ի զրույցում նշել է ազգային ժողովի ՀԱԿ խմբակցության պատգամավոր Նիկոլ Փաշինյանը։ Ես ասել եմ էլի եմ ասում, որ նախագահական ընտրություններին մասնակցելու ոչ ցանկություն ունեմ, ոչ ծրագիր, հայտարարել է Փաշինյանը։ Նա ճիշտ եւ կորեկտ չի համարում ՀԱԿ-ում որևէ այլ թեկնածուի առաջադրման քննարկումը, քանզի ՀԱԿ-ի հավանական թեկնածուն Լևոն Տեր-Պետրոսյանն է։ Ազգային ժողովրդավարական միություն կուսակցությունը գալիք նախագահական ընտրություններին չի առաջադրի իր թեկնածուին, այս մասին Armenpress-ին ասել է միության առաջնորդ հանրային խորհրդի նախագահ Վազգեն Մանուկյանը։ Մեր կուսակցությունը գալիք նախագահական ընտրություններում չի առաջադրի իր թեկնածուին եւ քննարկումներ կունենա թե ում է սատարելու, նշել է Վազգեն Մանուկյանը, հավելելով որ նախագահական նորմալ ընտրություններ է կանխատեսում։ Ազգային ժողովրդավարների դաշինք կուսակցությունը եւս գալիք նախագահական ընտրություններին չի առաջադրի իր թեկնածուին։ Մենք քննարկումներ կունենանք, թե որ քաղաքական ուժին ենք սատարելու միայն նրանից հետո, երբ պարզ կդառնա, թե գալիք նախագահական ընտրություններին ովքեր են առաջադրելու իրենց թեկնածությունը, ասել է ազգային ժողովրդավարների դաշինք կուսակցության ղեկավար հանրային խորհրդի անդամ Արշակ Սադոյանը։ Նրա կարծիքով նախագահական ընտրությունների ընթացքն ու թեժությունը կարելի կլինի կանխատեսել միայն թեկնածուների առաջադրումից հետո։ Հայաստանում կոռուպցիոն խնդիրների լուծման համար Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը պահանջում է վճռական, այդ թվում վիրահատական գործողություններ։ Այս մասին կառավարության նիստում նշել է վարչապետ Տիգրան Սարգսյանը։ Անհրաժեշտ է ԵԱՊ-ից ուժեղացնել համագործակցությունը քաղաքացիական հասարակության հետ, ասել է Տիգրան Սարգսյանը։ Վարչապետը հանձնարարել է պատկան մարմիններին ներկայացնել առաջարկություններ հասարակական կազմակերպությունների հետ համագործակցության վերաբերյալ։ Կառավարության ղեկավարի խոսքով ճիշտ կլինի այդ քննարկումներին մասնակից դարձնել նաև ընդդիմադիր կուսակցություններին։ Հայաստանում կոռուպցիան մեծացել է, դա է օրերս պարզել կառավարությունը։ Այն իրավիճակը, որ ստեղծվել է Հայաստանում, մեզ չի բավարարում։ Տիգրան Սարգսյանը չի թաքցնում, որ ընդդիմության աջակցության կարիքն ունի։ Երկրում կոռուպցիան արմատախիլ անելու համար վարչապետը վաղը պատրաստվում է իր ղեկավարած կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի նիստ անցկացնել։ Հանրապետության նախագահ պահանջում է վճռական գործողություններ, այդ թվում նաև վիրահատական մեթոդների կիրառում, որպեսզի մենք կարողանանք այստեղ այնպիսի փոփոխություններ կատարել, որոնք լինեն շոշափելի եւ տեսանելի։ Իսկ ով կարող է լինել այն վիրաբույժը, որն իր վրա կվերցնի կոռուպցիան վերացնելու ծառայությունը։ Վարչապետ Տիգրան Սարգսյանը ընդունել է Հայաստանում Միացյալ Նահանգների արտակարգ և լիազոր դեսպան Ջոն Հեֆերնին, կողմերն անդրադարձել են հայ-ամերիկան հարաբերություններին և բարձր գնահատել երկկողմ փոխգործակցության մագարտակն ու զարգացման դինամիկան։ Վարչապետը ներկայացրել է Հայաստանի պետական կառավարման համակարգում իրականացվող բարեփոխումները, որոնք իրենց շարունակություն են ունենալու նաև 2013 թվականին։ Կողմերը կարևորել են ամենատարբեր ոլորտներում համագործակցությունը և մասնավորապես այն ծրագրերի իրականացումը, որոնք նպատակաուղված են օժանդակելու Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից իրականացվող բարեփոխումների ընթացքին։ Նշեմ, որ Հայաստանում Միացյալ Նահանգների արտակարգ և լիազոր դեսպան Ջոն Հեֆերնը հանդիպում է ունեցել Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանի հետ։ Դեսպանը նորընտիր քաղաքապետին շնորհավորել է և քննարկել համագործակցության հնարավոր տարբերակները։ Սամվել Բալասանյանը նշել է, որ փորձում են միջազգային կառույցների հետ աշխատել և ցանկություն ունեն քաղաքապետարանում արտաքին հարաբերությունների բաժին ստեղծել ու բոլոր երկրներում քույր քաղաքներ ունենալ։ Ըստ քաղաքապետի ծրագրվում է Գյումրին դարձնել մշակութային քաղաք, լուրջ զարգացումներ ունենալ սպորտի բնագավառում և ամենակարևորը նպաստել զբոսաշրջության զարգացմանը։ Գյումրին գտնվում է մայրաքաղաքից 120 կիլոմետր հեռավորության վրա։ Սամվել Բալասանյանի կարծիքով այստեղ պետք է արտոնություններ լինեն հողի և գույքահարկի հետ կապված, որպեսզի ավելի մեծ թվով ներդրումներ իրականացվեն բիզնես ոլորտում։ Քաղաքապետը նշել է, որ պատրաստ է անգամ հող հատկացումներ կատարել 1 հեկտարը 1 դրամով։ Միացյալ Նահանգների դեսպանը անշուշտ կարևորել է այդ ամենը, ավելացնելով, որ ամերիկյան ներդրողն ուզում է ազնիվ գործընկեր ունենալ, աշխատել թափանցիկ միջավայրում։ Հանդիպան ավարտին կողմերը շեշտել են, որ խնդիրները շատ են, անելիքները ևս։ Նման հանդիպումները շարունակական բնույթ են կրելու, տեղեկացրել է քաղաքապետ Սամվել Բալասանյանը։
And I have a couple of conferences to go to. Ես ուրախ եմ կրկին Գյումրիում լինել, սա Գյումրի իմ 5-րդ կամ 6-րդ այցն է։ Այստեղ համաժողովի եմ մասնակցելու, սակայն իմ այցի հիմնական նպատակն է Գյումրու նորընտիր քաղաքապետի հետ հանդիպումը, Գյումրու քաղաքապետարանի եւ դեսպանատան միջև գործընկերային կապեր ստեղծելը։ Համագործակցություն մշակութային հարցերի շուրջ տեղեկատվական տեխնոլոգիաների եւ նաեւ համատեղ աշխատելով դերևս կարողանանք որոշակի աշխատատեղեր ստեղծել։ Կարևորն այն է, որ գործընկեր ունենանք, ում հետ կարող ենք աշխատել եւ կարծում եմ, որ մենք կարող ենք ավելի մեծ ներկայացում հայացվածություն ունենալ Գյումրիում, Շիրակի մարզում։ Հայաստան ՆԱՏՕ անհատական գործընկերության գործողությունների ծրագրի շրջանակում նոյեմբերի 1-ից 8-ը Հայաստանում անցկացվելիք ՆԱՏՕ-ի շաբաթ միջոցառման համատեքստում Գյումրու Միքայել Նալբանդյանի անվան պետական մանկավարժական ինստիտուտում տեղի է ունեցել հանդիպում, որի ընթացքում դասախոսություններով հանդես են եկել Հայաստանում Միացյալ Նահանգների եւ Մեծ Բրիտանիայի դեսպանները, Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության եւ ՆԱՏՕ-ի ներկայացուցիչները։ Հայաստան-ՆԱՏՕ համագործակցությունը սկիզբ է առել 1992 թվականին, երբ Հայաստանը միացել է Հյուսիս-Ատլանտյան համագործակցության խորհրդին։ Այդ համագործակցությունը առավել ընդլայնվել է 1994 թվականին, երբ Հայաստանը գործընկերություն հանուն խաղաղության ծրագրին ևս միացել է։ Մեր գալը պատահական չէ, որոշեցին ուսանողներին մանրամասն ներկայացնել, թե ՆԱՏՕ-ն ինչ կառույց է ու իրենից ինչ է ներկայացնում, ինչ գործառույթներ ունի։ Մենք այսօր շատ երկրների ենք աջակցում, որ կարողանան զարգանալ, ինչպես նաև ստրատեգիական մոտեցումներ ենք զարգացնում։ ՆԱՏՕ-ի ներկայացուցիչները կառույցի աշխատանքն ու էությունը ներկայացնելուց բացի անդրադարձան նաև Հայաստանում զինված ուժերի հետ կապված նոր ծրագրերին։ Պատասխանատուները նշում են, որ հարկավոր է օգտագործել լրացուցիչ միջոցներ անվտանգության ոլորտը առավել զարգացնելու համար։ Հիմնական միջոցը համագործակցության առավել լայն հնարավորությունների որոնումն է։ Հայաստանը հակված է համագործակցության ՆԱՏՕ-ի հետ։ Հայաստանի խաղաղապահները այսօր Աֆղանստանում են։ Դա ցույց է տալիս, որ ՆԱՏՕ-ի ծրագրերում Հայաստանը հիմնականում ընդգրկված է։ Փորձում ենք աջակցել, որ նոր ռազմավարություն ստեղծվի, ուզում ենք զարգացնել զինվորների հետ աշխատելու նոր մեթոդներ։ Հարավային Կովկասում Միացյալ Թագավորության ռազմական կցորդ Ֆիլիպ Ստեֆենը նշում է, որ թեև Հայաստանում առկա է ռազմական լավ բազա, սակայն հարկավոր է մեծ աշխատանք տանել։ Դա կյանքի կկոչվի համապատասխան ծրագրերի իրականացմամբ, որոնք դեռևս քննարկվում են։ Փորձելու ենք նպաստել, որ Հայաստանը ունենա արեստավարժ բանակ, բարձրաստիճան զինծառայողները հնարավորություն ունենան աշխատելու արտասահմանյան երկրներում։ Նպատակ ունեն բարելավելու մեր զինված ուժերի վիճակը մարդունակության։ Իհարկե, դա պետք է ողջունել, բայց եթե դա պետք է օգտագործվի հետագա աշխարհակաղակական խնդիրներին լուծում տալու համար տարածաշրջանում, որը կարող է, եթե ոչ այսօր, ապագայում ի վնաս մեզ լինի, իհարկե դա չի կարելի ողջունել։ Մենք ոչ մեկին փոխարինելու խնդիր չունենք, ոչ մեկի հետ չենք մրցում, մեր ներդրումները նպաստելու են Ղարաբաղյան հակամարտության հայ-թուրքական փոխհարաբերությունների լուծմանը։ Տեսակետները սակայն չեն համընկնում։ Հայ պատմաբանները առաջարկած ծրագրերի ենթատեքստում այլ խնդիր են տեսնում։ Հայաստանը պետք է ակտիվ կերպով ինչու՞ չէ նաև ներգրավի այդ գործընթացները, ես դեմ չեմ, բայց այստեղ մենք պետք է կարևորենք մեր ռազմավարական շահերը։ Ըստ էության մենք կարևորենք մենք հանգամանք, որ հայերը իրենց կողմնորոշման ռուսամետ են, եւ այստեղ ՆԱՏՕ-Ռուսաստան հակամարտությունները մեզ մնում է մեկ կարևոր հանգամանք՝ երկու քաղաքական կողմնորոշումների միջև խուսանավելով պահպանենք մեր ազգային կենսական շահերը։ Ուրեն հասնելու Հայաստան-ՆԱՏՕ փոխհարաբերությունները, Հայաստանի ինչպես նաև անդամ այլ պետությունների հետ կապված ՆԱՏՕ-ի ներկայացուցիչները ունեն հստակ նպատակներ։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։ Գյումրի ժամանած Հայաստանի Հանրապետությունում Մեծ Բրիտանիայի դեսպան նորին մեծություն Տիկին Քեթրին Ջեյն Լինչն այցելել է ցայք հեռուստաընկերություն, ծանոթացել ազդարար լրատվականի ստեղծագործական խմբի հետ եւ առավել անգամանալից խոսել Հայաստանում դեսպանատան կողմից իրականացվելիք առաջիկա ծրագրերի, հայաստանյան ներքաղաքական կյանքի, ընտրական գործընթացների եւ այլ հարցերի մասին։ Տիկին դեսպան, ողջունում եմ ձեզ եւ շնորհակալություն հայտում ցայք հեռուստաընկերությանը հյուրընկալվելու համար։ Դուք այսօր Գյումրիում եք ՆԱՏՕ-ի շաբաթ ծրագրի շրջանակներում։ Սա ինչ ծրագիր է, ինչպիսի առաքելություն ունի եւ ինչ օգուտ ունի սրանից Հայաստանը։ Well, the այսօրվա հիմնական նպատակներ փորձել ավելի շատ բացատրել հանրությանը Հայաստան-ՆԱՏՕ համագործակցության կապի մասին եւ ավելի իրազեկել լայն մասաներին, թե կոնկրետ Հայաստանի
Հայաստանի օգուտ այդ համագործակցությունից շատ կարևոր համագործակցություն է այս համագործակցությունը եւ Հայաստանի եւ ՆԱՏՕ-ի համար։ Մի կողմից մենք փորձում ենք օգնել Հայաստանին, որպեսզի ավելի մոդեռնիզացնել զինված ուժերի համակարգը, փորձել կրթել զինվորներին տարբեր նագավառներում, մյուս կողմից էլ Հայաստանի զինված ուժերի ներկայացուցիչները փորձում են տարբեր խաղաղական տարբեր երկրների կազմերում փորձել հմտություններ ձեռք բերել, օրինակ դրանք մեր ուժերը եղել են Կոսովոյում։ Those successful programs as well. Մեծ Բրիտանիայի դեսպանատունը Հայաստանում ինչպիսի ծրագրեր ունի իրականացնելու առաջիկայում եւ ՆԱՏՕ-ի շապատ ծրագրի շրջանակներում եւ ընդհանուր դեսպանատան ծրագրերը ինչպիսին են։ Looking at NATO, the key thing that we're funding is Konkret NATO Hayastan NATO-i ծրագրի շրջանակներում մենք ֆինանսավորում ենք հիմնականում անգլերեն լեզվի դասընթացներ զինվորների համար, դա չեն կարող անվանել նորարարություն, բայց դա շատ հիմնական եւ կարեւոր մի բնագավառ է, որովհետեւ երբ նրանք գիտեն արդեն անգլերեն, կարող են մասնակցել մի շարք միջազգային սեմինարների, տարբեր դասընթացների, որը բնականաբար իր հետևանքը կարող է ունենալ, հետևանքներ ունենում տարբեր բարեփոխումների, այսինքն դրսի փորձը բերում են Հայաստան։ Իսկ ընդհանուր ծրագրերի կոնտեքստում այսօր ես իմ այցի նպատակներից էր նաև այցը Բայրոնի դպրոց։ Դուք գիտեք, որ Բայրոնի դպրոցը 1980 թվականի երկրաշարժից հետո նվեր էր բրիտանական ժողովրդի կողմից Գյումրին, եւ այս պահին դպրոցը կոնկրետ ջեռուցման շատ հստակ խնդիր ունի, եւ մենք փորձում ենք դպրոցի աշխատակազմի օգնությամբ փորձել լուծել այդ խնդիրը, որը փորձել գումարներ հայթայթել նոր ջեռուցման համակարգ կազմելու, նոր տեղադրելու համար, եւ ես հույս ունեմ, որ ծնողների համայնքի տեղական ինքնակառավարման մարմինների բիզնեսի եւ ինչպես նաեւ բրիտանական համայնքի կողմից մենք փորձենք գտնել այդ գումարները, որպեսզի նոր ջառուցման համակարգ տեղադրենք։ Երկու օր առաջ մեկ նոր ծրագրի հայտարարություն ենք տվել, կրթաթոշակային ծրագրի, որը իրենց ներառում է 1 տարվա մագիստրատուրային ուսուցում Մեծ Բրիտանիայի համալսաններից մեկում, եւ մանրամասնային ճանոթանալու համար կարող եք այցելել www.chivning.org, այդտեղ կարող եք գտնել բոլոր մանրամասները եւ պահանջվող փաստաթղթերը եւ բոլոր մանրամասները, եւ մենք հիմնականում փորձում ենք կենտրոնանալ եւ փորձում ենք ընտրել այնպիսի ուսանողներ, ովքեր պարտադիր հետ կգան Հայաստան եւ արդեն փորձեն կոնկրետ փոփոխություններ իրականացնել եւ Բրիտանիայի փորձը բերել Հայաստան։ Հիմնական պահանջներից մեկը այն է, որ պետք է անպայման ունենա բակալավրի աստիճան, մի քանի տարվա աշխատանքային փորձ եւ կոնկրետ ծրագիր Հայաստանում փոփոխությունների։ Տիկին դեսպան, դուք Հայաստանում եք եւ ազգային ժողովի ընտրություններին եւ դիմընտրությունների ժամանակահատվածում, ձեր կարծիքով ինչպիսի առաջընթաց կամ եթե եղել է հետընթաց է գրանցել Հայաստանը այս հարցում, ու կարծոք Բրիտանիայի հետ նմանություններ ընտրական գործընթացի կազմակերպման հարցում, եւ ինչպիսի սպասելիքներ ունեք նախագահականից։ Right. Well, on the local elections, I think in a number of different regions there were some good competition, some good vibrant contests and Մի շարք շրջաններում շատ հետաքրքիր մրցակցություն նկատվեց ընտրությունների ժամանակ, հատկապես դիմընտրությունների ժամանակ, որը կարող եմ ասել, որ ավելի լավ է մի քայլ առաջ էր, քան ազգային ժողովի ընտրություններն էր, եւ ինչ վերաբերվում է Գյումրին, Գյումրի քաղաքապետին այսօր հանդիպեցի, նրան շնորհավորեցի հաղթանակի կապակցությամբ, եւ ես տեսնում եմ, որ նա էներգիա եւ ենթուզիազմ ունի որոշակի փոփոխությունների կտեսնենք։ Comparing the election to the elections to the UK in terms of comparing with Great Britain, I guess what we have in Great Britain is a very established Կոնկրետ միացյալ թակավորության համաձայն ես կարող եմ նշել, որ միացյալ թակավորությունում քաղաքականության մեջ երկու սակցական համակարգ է, երբեմն մենք ունենում ենք երրորդ կուսակցությունը, որը միանում է ընտրությունների ժամանակ եւ փորձում է խոշնդոտրեն առաջացնել երկու կուսակցությունների համար էլ, իսկ Հայաստանում փաստորեն միջկուսակցական մրցակցությունը դեռ զարգացման փուլում է եւ
Ցավոք, այստեղ անձերը ավելի կարևոր դեր են խաղում, քան կուսակցությունը եւ կուսակցության գաղափարախոսությունը, եւ ես հույս ունեմ այն կբարելավվի։ 2012 թվականի մայիսի ՀԿԺՄ-ի զեկույցում նշված է, որ որոշակի դրական քայլեր են նկատվում նախորդ ընտրությունների հետ համեմատ, եւ բայց որոշակի փոփոխություններ եւ առաջարկություններ եւ անպայման պետք են, որպեսզի ընդհանրակարգեր ընտրությունների հետ կապված ավելի զարգացնեն, ավելի փորձեն բարելավել, դրանք հիմնականում կապված են ընտրացուցակների հետ, փորձեն ընտրացուցակները ավելի մաքրել, ավելի մաքուր ընտրացուցակներ դարձնել, եւ կապված նախագահական ընտրությունների հետ եւ նախագահ Սարգսյանը հայտարարել է արդեն, որ ինքը ցանկանում է լավագույն ընտրություններն անցկացնել, եւ ես կարծում եմ, որ Հայաստանի ժողովուրդը եւս ցանկություն ունի լավագույն ընտրություններ անցկացնել, ես ինձ մնում է հուսալ, որ իսկապես Հայաստանում մենք տեսնենք այնպիսի ընտրություններ առաջիկայում, որ որոշ ժամանակ ինչ Հայաստանում չի եղել այդպիսի։ Ուզում եմ անդրադառնալ Ղարաբաղյան հակամարտության խաղաղակարգավորման գործընթացին, մասնավորապես Ադրբեջանի կողմից վերջերս ռազմատենչ հայտարարությունների հնչեցման պարագայում դուք ինչպիսի լուծմանի ելք եք տեսնում? I think nobody wants to think about the alternative because ես ճիշտ ասած նույնիսկ չեմ ուզում մտածել հնարավոր մեկ կոնֆլիկտի մասին եւս, որովհետեւ դա շատ վատ կլինի երկու երկրների համար եւ տարածաշրջանի համար առհասարակ։ Մենք տեսնում ենք հարցելուցումը միայն Մինսկի, այս պահին մենք տեսնում ենք հարցելուցումը հիմնականում Մինսկի խմբի գործողությունների միջոցով, դրա համար մենք փորձում ենք հնարավորինս բոլոր հնարավոր միջոցներով աջակցել Մինսկի խմբի գործողություններին, որպեսզի փորձեն երկու կողմերին բերել բանակցային սեղանի շուրջ հարցի խաղակարգավորման համար։ Ես կարծում եմ, որ ռազմատենչ հայտարարությունները երկու կողմերից էլ չեմ բխում երկու երկրների շահերից էլ, եւ մենք եւ Եվրամիություն եւ ամերիկյան կողմը մի շարք հայտարարություններով ենք հանդես եկել, որտեղ կոչ ենք անում երկու երկրներին դադարեցնել ռազմատենչ հայտարարությունները եւ փորձել գալ բանակցությունների, խաղ բանակցությունների արդեն նստել եւ զրուցել, փորձել հասկանալ միմյանց։ Ռամիլ Սաֆարովի արտահանձնումը Հունգարիայի կառավարության կողմից ու հետագայում արդեն Ադրբեջանում Սաֆարովի հերոսացումը ըստ ձեզ որպես երևույթ ինչպիսի անվանում ունի եւ ինչպիսին է մեզ Բրիտանիայի դիրքորոշումը այս հարցում։ Yes, well, in fact, our Minister for Europe, David Lidington, came to Yerevan in September, the 21st of September, and at a press conference at the Ministry of Foreign Affairs, he was asked a very similar question. And he made it very clear in his reply that of course we are extremely concerned by Եվրոպայի հարցերով Մեծ Բրիտանիայի կառավարության Եվրոպայի հարցերով նախարարը Դեվիդ Լիդինգսոնը Հայաստանն էր եկել պաշտոնական սեպտեմբերի 25-ին։ Արդյոք նախարարությունը մամուլի ասոնի ժամանակ շատ նմանատիպ հարց են չէց, որին պարոն Լիդինգսոնը պատասխանեց, որ ինքը շատ մտահոգված այն փաստով, որ մարդասպանին ոչ միայն արտահանումն է, այլ նրան փառաբանում են, դա շատ վատ բան է, եւ միջազգային համայնքը եւ ՀՀԿ-ն եւ Եվրոպայի խորհուրդը Տարբեր հայտարարություններով են հանդես եկել, որոնք փորձել են ասել, որ որևէ դեպքում չպետք է մարդասպանը արդարացվի եւ փառաբանվի, եւ դա նաեւ չի բխում տարածաշրջանային անվտանգության շահերից, որովհետեւ այս պարագայում արդեն վստահությունը նվազում է երկու երկրների եւ ընդհանրապես տարածաշրջանի երկրների միջեւ։ Շնորհակալություն Տիկին Տեսպան մեզ հյուրընկալվելու եւ մեր հարցերին սպառիչ պատասխանելու համար։ Ադրբեջանը չէ, որ պետք է թույլ տա Արցախի ժողովրդին տնօրինելու սեփական ճակատագիրը։ Արցախի ժողովուրդն այդ իրավունքը վաստակել է թե ռազմիդաշտում եւ թե ամրագրել հանրաքվեով, ասել է Հայաստանի ազգային ժողովի փոխնախագահ իշխող հանրապետական կուսակցության խոսնակ Էդուարդ Շարմազանովը։ Մեկնաբանելով Ադրբեջանի նախագահի հայտարարությունը, նախորդին Բաքվում ադրբեջանցի օպերային երգիչ Բյուլբյուլի արձանի բացման արարողության ժամանակ Իլհամ Ալիևը հայտարարել է, թե Ադրբեջանը թույլ չի տա երկրորդ հայկական պետության գոյությունը եւ կգա մի օր, երբ Բյուլբյուլի եւ այլ ադրբեջանցի գործիչների արձանները կտեղադրվեն Շուշիում։ Ադրբեջանի ղեկավարը շարունակում է իրականության հետ որևէ աղերս չունեցող հայտարարությունների շարանը, նշել է Էդուարդ Շարմազանովն իր տարածած մեկնաբանությունում։
Շուշիում Բյուլբյուլի արձանի կանգնեցման առնչությամբ նշեմ, որ դրա հնարավորությունը սպառված չէ։ Ադրբեջանը պետք է ճանաչի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը, դիվանագիտական հարաբերություններ հաստատի Արցախի Հանրապետության հետ, բացի դեսպանատուն Շուշիում եւ իր դեսպանատան շենքում իրիսկ ճաշակով տեղադրի Բյուլբյուլի կամ այլ գործիչների արձանները, ասված է Շարմազանովի հաղորդագրությունում։ Հայաստանի ատոմային էլեկտրակայանի անվտանգության մակարդակը համապատասխանում է ՄԱԳԱՏԵ-ի կողմից ներկայացվող չափանիշներին։ Արմենպրեսի հետ զրույցում ՀԱԵԿ-ի գլխավոր տնօրեն Գագիկ Մարկոսյանն անհեթեթ է համարել Թուրքիայի էներգետիկայի և բնական պաշարների նախարար Թաներ Յլդիզի կողմից ատոմակայանի վտանգավորության կես մտահոգություններն ու նրա հայտարարությունները, իբր ՄԱԳԱՏԵ-ն պահանջել է փակել ատոմակայանը։ Ատոմային էներգիայի միջազգային գործակալության հատուկ առաքելությունը խիստ լայնածավալ և բարդ ստուգումներ է անցկացրել, որի արդյունքներով հայկական ատոմակայանի անվտանգության մակարդակը դրական գնահատականի արժանացել, ընդգծել է Մարկոսյանը։ Նշենք, որ Հայաստանը ՄԱԳԱՏԵ-ի հետ համագործակցում է ատոմային էներգիայի խաղաղ օգտագործման տարբեր բնագավառներում և ամբողջությամբ կատարում է միջազգային կոնվենցիաներով իր ստանձնած պարտավորությունները։ Մեծամորի ատոմակայանը արտադրում է Հայաստանի էլեկտրաէներգիայի 40%-ը։ Ազգային ժողովի առողջապահության, մայրության, մանկության հարցերի և ֆինանսավարկային ու բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովների համատեղ նիստում նոյեմբերի 1-ին Արա Բաբլոյանի և Գագիկ Մինասյանի նախագահությամբ շարունակվել են 2013 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագծի առողջապահության ոլորտին վերաբերող քննարկումները։ Խորհրդարանում այսօր շարունակվել են 2013 թվականի պետական բյուջեի մասին օրենքի քննարկումները։ Հերթը առողջապահության ոլորտին էր, և առողջապահության նախարար Դերենիկ Դումանյանը հայտարարել է, թե տարեկան, օրինակ 2010 թվականին, 54 միլիոն առողջապահության ոլորտում ստվերային գումար է շրջանառվել։ Նախարարի խոսքով ստվերային գումարներից գալի մասը բաժինի հասնում դեղերի գնումներին։ Դեղերի ծախսերի համար մարդն իր գրպանից վճարում է, մնացած մասը արդեն օֆիցիալ վճարումներն են, ասել է նախարարը, նշելով, որ հիմա էլ ուսումնասիրություններ են կատարում դեռ նախորդ տարիներին գրանցված չարաշահումների հետ կապված։ Քննարկման ժամանակ ազգային ժողովի Դաշնակցություն խմբակցության անդամ Արծվիկ Մինասյանին հետաքրքրել է հենց այս հարցը. 2013-ին պետական բյուջեում դեղերի գնման համար ֆինանսական հատկացումները ինչ գներով են սահմանվել։ Ֆինանսների փոխնախարար Պավել Սաֆարյանը վստահեցրել է, որ ամեն ինչ արվել է հաշվի առնելով տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի ուսումնասիրությունների արդյունքը։ Խնդիրը ծավալի մեծացման մեջ չէ, խնդիրը հաշվարկի մեջ։ Ինչ գնով է հաշվարկվել այստեղ դրվածը, որովհետև եթե հաշվարկվել էր այն գնով, որի վերաբերյալ տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովը, նախարարությունը, կառավարությունը, Հանրապետության նախագահը լուրջ քննադատության ենթարկեցին և վարույթներ են հարուցվել հակամրցակցային համաձայնության, արհեստական գների բարձրացման մասին, նշանակում է, թե դատաբանության հիմքում դրված գներներ են արդեն շեղվում։ Գնումների պլան կա, նախարարությունը բերում է բոլոր գների պլանն է բերում, ինչ ապրանքներ պետք է գնվի այդտեղ, ինչ տեսակի, ինչ ստանդարտի է, կանոնիկային նախարարության հետ ստանդարտներով գներով համաձայնեցնում են, բերում են ֆինանսների նախարարության և վերջնական տարբերակում կառավարությունը հաստատում է ապրանքատեսակները իրանց գներով։ Եթե պարզվի, ես վստահ եմ, որ առողջապահության նախարարությունը այդ բոլոր հանգամանքները, որոնք դուք նկատի ունեցաք գների իջեցման հետ կապված, եթե օբյեկտիվորեն տեղագործական ապրանքներ կա, որոնք ավելի ցածր գներով են, իրենք հենց այդ գներով էլ գնման այդ պլանի մեջ այդ գներն էլ մտնում են։ Շիրակի մարզի ընդհանուր իրավասության առաջին աճանի դատարանում շարունակվել է Սուսաննա Մարտիրոսյանի դեմ հարուցված քրեական գործի լսումը։ Հիշեցնենք, որ վերջինս մեղադրվում է Հրանուշ Մուրադյանին Թուրքիայի Իշիկե կոչվող հյուրանոցում սեռական շահագործման ենթարկելու մեջ։ Դատական նիստը սկսվել է ապացույցների հետազոտմամբ։ Դատական նիստը մեկնարկեց կողմերի ձեռք բերած ապացույցների լսմամբ։ Անբաստանյալներն Արնե Մովսիսյանի և Սուսաննա Մարտիրոսյանի պաշտպանները դատարանից նախ միջնորդություն խնդրեցին։ Նրանց պնդմամբ դատարանը նախ հստակ պետք է պարզի, թե տուժող Հրանուշ Մուրադյանը Թուրքիայում գտնվելու ընթացքում որքան գումար է ուղարկել Հայաստան։ Ըստ պաշտպանների, Հրանուշը նշված գումարով կարող էր վերադառնալ Հայաստան, այսինքն հնարավորություն ունեցել է, սակայն չի վերադարձել։ Նիստը նախագահ դատավորը նկատեց, որ տուժողը իր ցուցմունքում արդեն նշել է, որ գումարներ ուղարկել է, իսկ այս դեպքում գումարի չափը էական չէ։ Այդ դրսան այժմ մենք պատվաշանական կողմի դուրս չի կարելի հարցումը կատարել, ես չեմ ասում։ Ուստի մենք միշտ ենք որպեսզի ծեր միջոցով սեռականը չի եւ բաց։ Վերջնաշխատությունի հակարականը եւ դա մեր իրավացած սահմանները։
ենթարկվել սեռական շահառուցման։ Պատավորն ընդմիջեց դատական լսումը։ Խորհրդակցական սենյակից դուրս գալուց հետո մերժեց Ամբաստանյանների շահերի պաշտպանների միջնորդությունը համապատասխան հիմնավորումով, ըստ որի գումարի չափի հստակեցման կարիք չկա։ Դատական նիստի ընթացքում Ամբաստանյան Նարինե Մովսիսյանը հայտարարեց, որ հավելյալ ցուցմունք ունի տալու։ Ըստ Նարինեի ցուցմունքի, իրեն նախքան դատական առաջին նիստը Քնիչ Օվսյանը ծեցի է ենթարկել և ստիպել ոչ հավաստի ցուցմունք տալ Ամբաստանյան Սուսաննա Մարտիրոսյանի դեմ։ Քնիչ Օվսյանը 24 պայլին պաժամուկում, անաց պաշպանին, ինդ ձեզ է ետարգել, ամբողջում չէ, անաց պաշպան ես սուսուկ է տվել, իմ պաշպանին սուսուկում, պաշպան չի դրամադրել, ինդ ձեզ է ետարգել, մի քանակը, հաջորդորը պաշպան է դեի, թր պաշպան սրաժարվել են, ինքը պտել է, որ պետ պաշպանին վերսես, տասը վետոր, երբորդորը պաշպան կեզ ամարդում պերես, պետ պաշպան սրաժարվես։ Ամբաստանյան Սուսաննա Մարտիրոսյանի պաշտպանը կրկին հանդես եկավ միջնորդությամբ։ Առայն որ վերջինիս դեմ հարուցված քրեական գործը կարճվի, ապա պարզվի, թե նա ինչ առողջական վիճակում է գտնվում։ Ըստ պաշտպանի, իրեն ժամանակ է հարկավոր, որպեսզի ամբաստանյանի աղջկա միջոցով տեղեկությունը ճշգրտվի։ Դատավորը պաշտպանի միջնորդության վերաբերյալ նկատեց, որ ինքը բավական ժամանակ է ունեցել և պետք է արդեն պարզած լիներ մանրամասներն ու ներկայացներ պաշտպանական ճառը։ Պետ մեղադրողն էլ նշեց, որ ամբաստանյանի շահերի պաշտպանը արհեստականորեն է երկարացկում դատավարության ընթացքը։ Դատարանը վճռեց պաշտպաններին երկու շաբաթ տրամադրել ճար պատրաստելու համար։ Դատական հաջորդ նիստը կկայանա նոյեմբերի 15-ին։ Կիմա Եշադյան, Անդրանիկ Բարբարյան, Ազդարաշ։ Երևանի ավան և նոր քվարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանում կայացել է, պահանջում ենք պատժել հարսնակարում տեղի ունեցածի բոլոր մեղավորներին քաղաքացիական նախաձեռնության խմբի անդամ Դավիթ Սանասարյանի դիմումի քննությունը։ Սանասարյանը դատարանից խնդրում է հարսնակարի սեփականատեր Ռուբեն Հայրապետյանին պարտավորեցնել հրապարակայնորեն ներողություն խնդրել իրենցից վիրավորելու համար, ինչպես նաև հեշքել իր բարի համբավը, պատիվը, արժանապատվությունն ու գործարար համբավը արատավորող տեղեկությունները։ Դատարան դիմելու պատճառը Ֆրանսիայում լույս տեսնող Նուվել Դաղմենի պարբերականին տված հարցազրույցում նախկին պատգամավորի հնչեցրած վիրավորական արտահայտություններն են։ Քաղաքացիական ակտիվիստ Դավիթ Սանասարյանը և հանրապետական կուսակցության անդամ Ռուբեն Հայրապետյանի ներկայացուցիչներն այսօր հանդիպեցին Ավան և Նոր վարչական շրջանի ընդհանուր իրավասության դատարանում։ Հարսնակար ռեստորանային համալիրի սեփականատեր Ռուբեն Հայրապետյանի դեմ քաղաքացիական ակտիվիստը հայց է ներկայացրել Նյուվել Դաղմենի ամսագրին տված հարցազրույցում իր հասցեին հնչեցրած վիրավորանքների համար։ Իր հայցով Սանասարյանը պահանջում է. Ռուբեն Հայրապետյանը կամ հերքի ասի նման բան չկա, կամ ներողություն խնդրի իր արածների համար։ Այսօր նախնական դատավարության ընթացքում Ռուբեն Հայրապետյանը դատարանում չէր, իսկ նրա երկու փաստաբանները հենց սկզբում առարկություններ հայտնեցին հայցվորի շահերի ներկայացուցիչ Մհեր Արշակյանի նկատմամբ։ Ռուբեն Հայրապետյանի փաստաբանների այս առարկության համար հիմք է դարձել այն փաստը, որ Մհեր Արշակյանը, բացի Դավիթ Սանասարյանից, նաև Հրանուշ Խարատյանի և Գարեգին Չուկայզյանի շահերն է ներկայացնելու դատարանում, նույնաբովանդակ հայցերի շրջանակներում։ Հայրապետյանի փաստաբաններն ընդգծեցին նաև, որ Մհեր Արշակյանը ոչ թե փաստաբան է, այլ իրավաբան։ Փաստաբանության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 5-րդ ուղղացի 3-րդ մասի համաձայն, սույն օրվացով նախատեսված դատական ներկայացությունը կամ դրա կազմակերպումը որպես պատերաբար կամ վճարովի իմունքները մատուցող ծառայություն կարող է իրականացնել միայն փաստաբանը։ Մհեր Արշակյանն անհիմն համարեց իր դեմ ներկայացված առարկությունը, նշելով, որ դատարանը կարող է Ռուբեն Հայրապետյանի դեմ ներկայացված 3 տարբեր անձերի հայցերը միավորել։ Այդ 3 հայցեր ունեն միևնույն հիմքերն ու առարկան։ Հիշեցնենք, որ Նյուվել Դաղմենի ամսագրին տված հարցազրույցում ըստ հայցվորների Ռուբեն Հայրապետյանը բացի Դավիթ Սանասարյանից վիրավորել է նաև ազգագրագետ Հրանուշ Խարատյանին և քաղաքացիական ակտիվիստ Գարեգին Չուկազյանին։ Դատավոր Էդուարդ Ամալյանը դատը հետաձգեց Ռուբեն Հայրապետյանի փաստաբանների կողմից ներկայացված առարկություններն ուսումնասիրելու համար։ Հայաստանի արդարադատության նախարարությունը շարունակում է Սաֆարովի գործով աշխատանք, այդ մասին Newsgate-ի մի թղթակցին հայտնել է արդարադատության նախարարի մամուլի քարտուղար Կարինե Քալանթարյանը։ Միաժամանակ նա հրաժարվել է հստակեցնել, թե ինչ բնույթի աշխատանք է կատարվել։ 2004 թվականի փետրվարի 19-ին Բուդապեշտում Ռամիլ Սաֆարովը քննած ժամանակ կազմահարել էր հայ սպա Գուրգեն Մարկարյանին, ինչի համար 2006 թվականի ապրիլի 13-ին Բուդապեշտի դատարանը նրան դատապարտել էր ՑՄԱ ազատազրկման առանց 30 տարի ներման իրավունքի։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում ավարտվել է Գերագույն հոգևոր խորհրդի հերթական ժողովն ընդլայնված կազմով, որը նախագահել է ամենայն հայոց կաթողիկոսը։ Ժողովն ատենապետել են Երուսաղեմի հայոց պատրիարքական տեղապատ Տեր Արիս Արքեպիսկոպոս Շիրվանյանը և Պոլսի հայոց պատրիարքությունից Տեր Սահակ Եպիսկոպոս Մաշալյանը։ Իթևս այլ հարցերի զեկույց է ներկայացվել հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի առիթով Մայրաթորի միջոցառումների մասին։ Ժողովականները մտահոգությամբ անդրադարձել են Սիրիայում շարունակվող
ողող բերկական իրադարձություններին։ Մայրաթոր Սուրբ Էջմիածինն արդեն 200 000 դոլար է փոխանցել Դամասկոսի հայոց թեմին Սիրիա հայության կարիքները հոգալու համար։ Իսկ Մայրաթորում գործող կլոր սեղան միջեկեղեցական հիմնադրամն օգնություն է ցուցաբերելու Հայաստանում գտնվող Սիրիա հայերին։ Երակույն հոգևոր խորհուրդը քննարկել է նաև մի շարք կարգապահական հարցեր և որոշել, որ անհնազանդ եկեղեցականների նկատմամբ կկիրառվեն վարչական պատիժներ ընդհուպ մինչև կարգալուծություն։ Սենդի փոթորկի հետևանքով վնասների հաշվումից հետո ապահովագրական ընկերությունները տուժած ընկերություններին ու մասնավոր անձանց կվճարեն առնվազն 7 միլիարդ դոլար։ Չնայած ցնանկացումների վերահաս ալիքի վերաբերյալ բազմաթիվ հորետեսական կանխատեսումներին, որոնք հայտնվեցին վնասի չափի մասին նախնական տվյալների հրապարակումից անմիջապես հետո, փորձագետները կոչ են անում դրամայի չվերածել ստեղծված իրադրությունը։ Նրանց կարծիքով ապահովագրական ինդուստրիան կհաղթահարի դժվարությունները։ ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբամանով դադարեցրել էր նախընտրական քարոզարշավը Սենդի փոթորկի պատճառով վերսկսում է նախընտրական հանդիպումներն արդեն առաջիկայում։ Նա այցելել է փոթորկից լուրջ վնասներ կրած Նյու Ջերսի, իսկ նրա հակառակորդ Միտ Ռոմնին շարունակում է քարոզարշավը։ Նա ըստ էության չէր էլ դադարեցրել այն։ Իր համակիրների հետ ժամանակավոր ապաստան ստացածներին ու անտուն մնացածներին առաջին անհրաժեշտության պարագաներ էր բաժանել։ Մինչ այդ կելապ կազմակերպությունը հարցումներ է անցկացրել ամերիկացիների շրջանում, համաձայն որի ամերիկացիների մեծամասնությունը վստահ է, որ Բարակ Օբաման կարող է վերընտրվել երկրորդ անգամ նոյեմբերի 6-ին նախագահական ընտրություններում։ Հարցվածների գրեթե 54%-ը կարծում է, որ Օբաման պետք է հաղթի նախագահական ընտրություններում։ Այն դեպքում, երբ 34%-ը վստահ է Ռոմնիի ուժերին, իսկ գրեթե 11%-ը դեռևս չի կողմնորոշվել։ Սենդի փոթորկի զոհերի թիվն էլ նախնական տվյալներով հասել է 63-ի, որոնցից ավելի քան 2 տասնյակը Նյու Յորքում։ Աղետից տուժած շրջաններում վերականգնողական աշխատանքները շարունակվում են։ Նյու Յորքում կյանքը վերադառնում է բնականոն հունին, բացվում են խանութներն ու հիմնարկությունները։ Տարերքի հարվածից ընդհանուր նյութական վնասը կկազմի շուրջ 45 միլիարդ դոլար։ Իսկ սա նշանակում է, որ Սենդին կարող է դառնալ պատմության մեջ ամերիկյան տնտեսության վրա առավել թանկ նստած փոթորիկներից մեկը։ Նարա Մելքոնյան, Ազդարար։ Ուկրաինայում ավարտին է մոտենում Կիրակի օրը կայացած խորհրդարանական ընտրությունների քվյաթերթիկների հաշվարկը։ Ըստ այդմ ամենաշատ ձայները ստանում է իշխող ռեգիոնների կուսակցությունը։ Համամասնական ընթացակարգով կուսակցության օգտին քվյարկել են տրողների շուրջ 30%-ը։ Իշխող ուժի մեծամասնական թեկնածուները հաջողության են հասել ընտրատարածքների գրեթե կեսում։ Այնուհանդերձ ռեգիոնների կուսակցությանը չի հաջողվում խորհրդարանում մեծամասնություն ստանալ։ Ուստի ըստ քաղաքագետների կանխատեսումների, իշխող կոալիցիա ձևավորելու համար նախագահ Վիկտոր Յանուկովիչի կուսակցությանը անհրաժեշտ կլինի բանակցել 4-րդ տեղը զբաղեցրած կոմունիստների և մեծամասնականով ընտրված մի շարք անկախ պատգամավորների հետ։ Բողոքի բազմահազարանոց ակցիաներ են տեղի ունեցել Պորտուգալիայի խորհրդարանի պատերի մոտ։ Վրդովված պորտուգալացինները սուլոցներով են դիմավորել քաղաքական գործիչներին նախագիծն ընդունելուց հետո, որը նախատեսում է հարկերի բարձրացում։ Կառավարությունը հուսով է, նոր նախագիծը կօգնի կրճատել բյուջեի պակասորդն ու կատարել պահանջները, որոնք անհրաժեշտ են երկրին 100 միլիարդ եվրոյանոց ֆինանսական օգնության տրամադրման համար։ Բյուջեն դեռ պետք է քննարկվի երկրի խորհրդարանում նոյեմբերին և վիճարկվի սահմանադրական դատարանը։ Ջազը և Գյումրին նախագծի շրջանակներում Գյումրիում կազմակերպվել և անցկացվել է ջազ համերգ։ Երաժշտության այս ոճը նախընտրողները հնարավորություն են ունեցել լսել հայկական և ամերիկյան ջազի համատեղ կատարումներ հայ ջազի լեգենդ Վահագն Հայրապետյանի և ամերիկյան ջազի ներկայացուցիչներ Արի Ռոլանդի, Քեյթ Բալանի և Զեյդ Նասերի կատարմամբ։ Նյու Յորքից ժամանած երաժիշտների խմբին հետաքրքրել է հայկական երաժշտարվեստը, դրա գաղտնիքն ու հարուստ ավանդույթները։ Ամբողջ նպատակերն է, որ ամիսը մեկ անգամ պետք է ջազ համերգներ կազմակերպեն Գյումրիում։ Նպատակը որակյալ երաժշտության տարածումն է Գյումրիում։ Ջազ իմ կյանք, բոլորը իմ կյանք, ես լսում եմ ջազ, պապը ջազ երաժիստ, ես ամեն օր ես լսում եմ ջազ, բլուզ։ Ազատությունն է երևի իմ կյանքի ինչ-որ մի մասն է, իմ ամենա ամենահանկեղծ տեղը իմ համար այդ տեղն է, երաժշտական ասպարեզի մեջ։
Ինձ թվում է, թե սովոր էր երիտասարդի ականջը այսօրվա աղավաղված երաժշտությունը լսելուն, այդ զիբիլ երաժշտությունը, որը չես հասկանում, թուրքական է, արաբական է, չգիտեմ, անհասկանալի երաժշտություն, եւ նրանց ականջները կարող էր այդպես երկար լսեն, սովորեն իմանան, որ իսկական երաժշտությունը դա է, բայց ես զարմացա, որ նրանք ձգտում են դեպի ջազին։ Այսքան է, բոլոր այս նորությունները տեղադրված են նաև մեր ինտերնետային կայքի էջում, այցելեք www.tsai.am։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, տեսություն և ամենայն բարիք։